իրանական տանկերը հոփ համակարգերը մոտենում են իրան-ադրբեջանական սահմանին, իսկ զորավարժությունների համար Արաքսի առափնյահատված տեղափոխված Աշուրայի 31-րդ ցամաքային բրիգադը 122 մմ-անոց հրթիռներով զինված ականանետները եւ 240 մմ-անոց Ֆաջր 3 հրթիռային համակարգերը վարժանքներից հետո էլ մնացել են տեղերում։ Այսպես է Թեհրանը պատասխանում Բաքվից հնչած վերջին հայտարարություններին։ Իլհամ Ալիևին հունից հանել էր այն, որ Իրանը զորքը կուտակում է Արցախի 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած շրջանների հետ սահմանին։ Անադոլու գործակալությանը տված հարցազրույցում Ալիևը վրդովված հարցրել էր, ինչու Իրանը զորավարություններ չէր անում այն ժամանակ, երբ հայերն էին այնտեղ ապրում։ Քո ինչ գործն է, առանց այս ու այն կողմ ընկնելու, հայտարարում է Թեհրանը։ Արտգործնախարարի մամուլի խոսնակ Խաթիբզադեն է ասել, որ զորավարժությունը իր երկրի ներքին գործն է, որևէ մեկին հաշվետու չէ Իրանը։ Այդ զորավարժությունը մեր երկրի ներքին գործն է, մեր սահմանների անվտանգության համար է։ Ես զարմացած եմ Ադրբեջանի նախագահի հայտարարություններից, հաշվի առնելով մեր երկրների բարի դրացիական հարաբերությունները։ Բլիթի ու մտրակի քաղաքականություն է բանեցնում Թեհրանը, նկատում են փորձագետները, մի կողմից ակնհայտ ուժ է ցույց տալիս, վախեցնում ու ճնշող հայտարարություններ անում, մյուս կողմից խոսում բարիդրացիական կապերի մասին։ Ինչքան էլ նրա դիտքում կանգնած դինեն թուրքական այսպես չագերտավոր աշխարհը, ինչը այդպես էլ չի ամենևին, Թուրքիան մաքսիմում լինի, ամեն ինչևէ դա չի փրկի ադրբեջանական հանրապետությանը, Իրանն էլ ներկայումս կարիք չունի կամ փորձում է հնարավորինս իր սահմանների երկայնքով խաղաղ վիճակ ստեղծել եւ ոչ թե թեժ կետեր։ Հարգեղած դեպքում իրանցի պաշտոնյաները չեն խոշում անգամ Ալիևին երեխայի հետ համեմատել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչն է անադեկվատության համար մեղադրել Ալիևին։ Երբ փոքր երեխան վիրավորում եւ հայհոյում է ձեզ, դուք պարզապես շոյում եք նրա գլուխը։ Դրանք անիմաստ ու անադեկվատ հայտարարություններ են, անհեթեթություններին չեմ արձագանքելու։ Իրանական լրատվամիջոցներում էլ են հակա-ադրբեջանական տրամադրություններ, գրում են, թե Իրանը մտադիր է Ադրբեջանում իսլամական հեղափոխություն անել, մասնատել կամ ամբողջովին իրազդեցության տակ վերցնել այդ երկիրը։ Ահարոն Վարդանյանը, որ հաճախ է իրանական մամուլ թերթում, հանդիպել է պնդումների, համաձայն որոնց Ադրբեջանը ժամանակին Իրանի մասն է եղել, իսկ հիմա եկել է պատմական արդարությունը վերականգնելու պահը։ Սա այսպես երազանք չի կամ ինչ-որ անիրականանալի երազանք չէ իրանցիների համար, նրանք դա հստակ քայլերով գնում են դեպի դրան, եւ Իրանի նպատակն է վերջնական ադրբեջանական հանրապետությունում կատարել այսպես իսլամական հեղափոխություն եւ ինչպես Լիբանանը արտահանել իսլամական հեղափոխությունը դեպի ադրբեջանական հանրապետություն եւ ամբողջովին գծել իր ազդեցության տակ։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայդուր։